Այսօր մենք կխոսենք պատերազմի դիմակների մասին, որոնք այլևս պատրված են ամբողջությամբ։ Ցավալի է, անցած դասի մտածում էինք, որ կխոսենք այսօր ուրախալիության մասին, սակայն մենք ստիպված ենք խոսել առաջին հերթին այն ամենի մասին, որը այժմ դրված է բեմում եւ որը անհանգստացնում է մարդկանց։ Նույնիսկ եթե խորը ցավ ենք ապրում մտքից, որ նորից եւ նորից ստիպված ենք խոսել տխուր բաների մասին։ Եվ այդպես առաջին հերթին պետք է ասեմ, որ աշխարհաքաղաքական եւ ընդհանրապես քաղաքական կողմերի մասին այս պատերազմի ես չեմ ուզում խոսել։ Առաջին հերթին թող դրա մասին խոսեն մասնագետները, իսկ երկրորդը, որովհետեւ մեզ ավելի շուտ հետաքրքրում է ընդհանրապես, իսկ ինչպես ապրել նման պայմաններում։ Ինչպես կարողանալ ճիշտ կողմնորոշվել, ինչպես կարողանալ ճիշտ մտածել եւ ինչպես կարողանալ ճիշտ զգալ։ Եվ այդպես եկեք քայլ առ քայլ դիտարկենք առաջին հերթին հասկանալով, ինչպես կարողանանք կողմնորոշվել նման պայմաններում, երբ որ առաջին հերթին ինֆորմացիոն պատերազմ է եւ երկրորդ հերթին բոլոր մակարդակներում ստվար զանգված կեղծիքի եւ ստի։ Եվ այդպես առաջինը, ինչի մասին պետք է ասել, որ շատ ամոթ է լսել տարբեր մակարդակներում մարդկանց կողմից հնչող կարծիքներ, որ այդ պատերազմը ուրիշների պատերազմն է եւ մենք գործ չունենք դրա հետ։ Ու ավելի լավ է մենք շարունակենք մեր գործերը անել, չմտածելով այլնի մասին։ Սա զարհուրելի է հիրավի, առաջին հերթին, որովհետեւ աշխարհը շատ փոքր է եւ ամբողջը այնքան փոխկապակցված է, որ մտածել, որ մենք առանձին ենք եւ գործ չունենք, առնվազն տգիտություն է։ Երկրորդը շատ կարևոր է տեսնել փոխկապակցվածությունը նաև մեր ներկայիս քաղաքական վիճակի հետ, որովհետև շատ ու շատ փաստերը ցույց են տալիս, որ Արցախում տեղի ունեցածը շատ ավելի մեծ հնարավորություն է ունենում այժմ բացահայտ դառնալու բոլորի համար։ Երրորդը, մարդիկ ասում են, շատ հաճախ լրագրողներ վերջի շրջանում եւ ընդդիմադիր գործիչներ ասում են, ինչպես կարելի է Պարսկաստանում, մեր հարևան Իրանում պատերազմ է ընթանում, իսկ Նիկոլը կարկանդակ կամ ինչպես իրենք են ասում, բերաշկի է ուտում։ Ես դրան պատասխանեմ, ավելի լավ է ինքը իր այդ բերաշկին ուտի, որովհետև երբ որ ինքը չի ուտում, մնացած ամբողջը ինչ որ ինքը անում է, ծառայում է չարիքին։ Դեռ ավելին, փաստացի, մենք վստահաբար շուտով շատ ու շատ նոր բաներ կպարզենք եւ նորից ամբողջ աշխարհին շատ ավելի ակնհայտ կդառնա, որ այս ամբողջ չարիքը, որը աշխարհում տեղի է ունենում, եւ փաստացի ինչ որ ձևով հենց սատանայապաշտների կողմից է իրականացվում, մասն է կազմում նաեւ հենց Նիկոլը, ամբողջ ցավով հանդերձ։ Եվ այդպես ցավով իհարկե մեր կողմից, այլ ոչ Նիկոլի, որը այդ ամբողջի մասն է։ Իսկ մենք շարունակենք խոսել, թե ինչպես կարելի է կողմնորոշվել մեզ համար, բոլորիս համար, ամեն մեկը իր տեղում։ Առաջինը նորից ժամանակն է, որ յուրաքանչյուրը կարողանա կողմնորոշվել։ Ինչ որ ձևով մենք ասում ենք, որ այս ամբողջ փոփոխությունը, որը տեղի ունենում աշխարհում, ի վերջո կարող է լինել դրական։ Շատ դժվար է նման բան ասել, որովհետև նայում ես ամբողջությամբ տառապանք է շուրջը, բայց դա հնարավորություն է, որովհետև եթե մինչ այժմ մենք ապրում ենք ամբողջությամբ խրված երեսպաշտության եւ կեղծիքի մեջ, ապա այժմ այդ երեսպաշտությունը այլևս պատրված է, այլևս ամբողջը ակնհայտ է բոլորի համար, եւ արդեն երեսպաշտության եւ կեղծիքի տեղ չի մնում։ Եվ աստիճանաբար բոլորի համար պարզ է դառնում, բայց երբ որ մարդիկ մտածում են, իսկ ինչպես կողմնորոշվենք մենք մեր տեղում, ապա մենք նորից ու նորից ասում ենք, երբ աշխարհը փոփոխվում է, յուրաքանչյուրը պետք է կատարի իր ընտրությունը։ Յուրաքանչյուր երկիր, միանշանակ, յուրաքանչյուր հասարակություն եւ յուրաքանչյուր մարդ եւս։ Եվ երբ որ մտածում են, իսկ ինչպես կարողանամ ընտրություն կատարել, եթե ես չգիտեմ, ով է ճիշտ եւ ով է սխալ։ Մենք գիտենք, բայց դրա մասին էլ չի անգամ խոսքը։ Ինչ որ առումով ընտրությունը մշտապես նույն է։
ամբողջ մարդկության պատմության ընթացքում այս կամ այն ելևէջներում ընտրությունը մշտապես մնում էր նույնը, չարի եւ բարի։ Որն ես ընտրում դու։ Սա հարց է, որ ամեն մեկը պետք է իրեն տա եւ կարողանա գտնել այս պատասխանը։ Եվ ինչ որ առումով դատապարտելի են ոչ միայն նրանք, ովքեր փորձում են այժմ ընկղմվել իրենց առօրյա ունային գործերի մեջ, այլ դատապարտելի են նաև նրանք, ովքեր որ փորձում են ոնց որ ասում են ճոռո բաներ խոսել, միայն թե խուսափեն առօրյա պատասխանատվությունից։ Եվ ըստ այդմ ամեն մեկս պետք է կարողանանք այս հարցի պատասխանը տալ։ Հաջորդը, երբ որ մենք մտածում ենք ինչպես մտածել, երբ որ ինֆորմացիոն պատերազմի դաշտում շատ դժվար է իրականում հասկանալ որն է ճշմարտությունը եւ շատ դժվար է այն մեծ խոսքի մեջ ինֆորմացիոն տարբերակել ծորենը թեփից։ Եվ այդպես քայլ առ քայլ մենք տեսնում ենք ինչպես է հնարավոր։ Առաջինը ոնց որ ասեցինք, շատ կարևոր է բռնվել ամուր առանցքից։ Դու կարող ես չհասկանալ փոքր գործողությունների ճշմարտությունը։ Դու կարող ես չհասկանալ ինչ որ իրադարձությունները տեղի են ունեցել թե ոչ, բայց առանցքը, ոնց որ ասեցինք, մնում է նույնը։ Եվ դրա համար ամուր բռնվելով առանցքից մենք կարողանում ենք ապահովել գոնե չսխալվելը։ Իսկ որն է առանցքը։ Առանցքը միշտ նորից նույն է։ Համամարտկային վեհ արժեքները։ Համամարտկային բարոյականությունը։ Մենք ասում ենք, որ ինչ որ ձևով համաշխարհային երկրորդ պատերազմից հետո մարդկությունը եկավ ինչ որ կերպ, թեկուզ փոքր, թեկուզ երեսպաշտությամբ հանդերձ, բայց ինչ որ ձևով եկավ գոնե հռչակման մակարդակում հնչեցնելու համամարտկային արժեքների կարևորությունը։ Այժմ դա նորից տապալվում է չար ուժերի կողմից, եւ կարողանալ բռնվել առանցքից անհրաժեշտ է բոլորի համար։ Եթե շարունակում ենք գնալ առաջ, ապա մենք տեսնում ենք, որ նորից եւ նորից անհրաժեշտ է ընկալել, թե որն է չարը եւ անվանել չարիքը չարիք։ Սա արտահայտությունը, որ մենք 20 թվականից ի վեր նորից ու նորից կրկնում ենք մեր ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ, ասելով, որ շատ անհրաժեշտ է անվանել Նիկոլի բոլոր գործողությունները հենց չարիք առաջին հերթին։ Այժմ մենք ասում ենք նույնը, բայց արդեն ցավոք սրտի համաշխարհային կոնտեքստում։ Եվ նույն ձևով անհրաժեշտ է կարողանալ չարիքը անվանել չարիք, անվանել այս ամբողջ երեսպաշտությունը կեղծիքները չարիք, անվանել այլ երկրների ներքին քաղաքական վիճակի մեջ խառնվելը մյուս երկրների կողմից չարիք, անվանել հարձակումը խաղաղ բնակչությունների վրա չարիք, անվանել այս ամբողջ մեծ մասշտաբի տերորը չարիք, անվանել հոգևոր առաջնորդի սպանությունը սարսափելի չարիք եւ փաստացի հանցագործություն ամբողջ մարդկության դեմ։ Ինչու? Որովհետեւ անկախ դրանից, թե որ կրոնի առաջնորդն է, դա միակ ճանապարհն է յուրաքանչյուր մարդու համար գնալ փրկության ճանապարհով։ Եվ հոգևոր առաջնորդի սպանությունը ըստ այդմ սարսափելի մեղք է եւ չարիք նորից ու նորից ամբողջ մարդկության դեմ։ Եվ ըստ այդմ անհրաժեշտ է անվանել Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների այս բոլոր գործողությունները որպես չարիք եւ հանցագործություն մարդկության դեմ։ Սա մեկ։ Եվ երկրորդը մարդիկ ասում են լավ, իսկ ինչպես զգալ, ինչպես առաջ շարժվել, ինչպես ի վերջոն իրականում ապրել։ Եվ նորից մենք ասում ենք, որ այս ամբողջը այնքան էլ բարդ չէ, որովհետև տարբեր ժամանակներ են, տարբեր ժամանակներում տարբեր մարտահրավերներ են։ Զգալու առումով առաջին հերթին անհրաժեշտ է կարողանալ զգալ կարիք ցանքը, չմանրանալ ճղճի մտքերով, չփոքրանալ, սարսափելի է, զարհուրելի է, երբ որ մարդիկ սկսում են նայել այդ տարբեր վիդեոները, որոնցում դաժան իրադարձություններ են, եւ ինչ-որ տարօրինակ այլասերված հաճույք զգալ դրանից։ Սա զարհուրելի է եւ սարսափելի, եւ փաստացի արգելված է։ Մյուս կողմից կարողանալ պահել սրտում կարիք ցանքը։ Սա անհրաժեշտ է եւս,
որովհետև կարիքցանքն է մեր հիմնական բարի եւ վեհ որակը։ Առանց կարիքցանքի մենք չենք կարող անվանվել մարդ, եւ դրա համար նորից սերմանել եւ զարգացնել կարիքցանքը։ Մյուսը կարողանալ այս ամբողջ ծանր միջավայրում ընկալել ճշմարտությունը, բռնվել ճշմարտությունից, ոնց որ ասեցի արդեն, եւ ըստ այդմ ձգտել զարգացմանը նույնիսկ ծանր ժամանակներում։ Զգալ ամբողջի փոխկապակցվածությունը, որը որ սկսվում է փոքր բաներից, երբ որ դու աշխարհքաղաքական առումով հասկանում ես ամբողջի փոխկապակցվածությունը, բայց ի վերջո գալիս ես մեծագույն փոխկապակցվածության գաղափարի։ Եվ հետո երբ որ մտածում ես առօրյա կյանքի մակարդակում, մենք մտածում ենք հետևյալը, այո, տառապանք է, բայց նաև մենք հասկանում ենք ամբողջ սանսարան տառապանք է հիրավի։ Բայց նման ծանր իրադարձությունները օգնում են մեզ ավելի հստակ հասկանալու ամբողջի անհաստատունությունը, որ ցանկացած մարդ կարողանում է պահի տակ մտածել սովորական ապրում եմ եւ կարողանում ինչ-որ բաներ պլանավորել, բայց հետո գալիս են այլ իրադարձություններ, ամբողջ աշխարհը հանկարծ փոխվում է եւ այդ ժամանակ ամբողջ ավերմի, ամբողջ տառապանքի մեջ մենք հանկարծ ստանում ենք մեծագույն հնարավորություն ընկալելու այդ ամբողջի անդինը, ընկալելու, որ այս ամբողջի զատ կա բարձրագույն ճշմարտություն, իրական աշխարհ, որին պետք է ձգտել։ Եվ դրա համար այս ծանր մարտահրավերները մի կողմից այո սարսափելի են, մյուս կողմից այո շատ ծանր են նաև, որովհետև կարողանում են հանկարծ ջարդել այն փխրուն մարդկությունը, որը որ դեռ կա մարդկանց սրտերում, բայց մյուս կողմից տալիս են մեծագույն հնարավորություն ամբողջին նայելու այլ հայացքով, հանկարծ բացելու սիրտը եւ զգալու կարիքցանքը, հանկարծ ընկալելու ամբողջի փոխկապակցվածությունը եւ հանկարծ ի վերջո ընտրելու ճիշտ ճանապարհը, իրական խաղաղության։ Ոչ թե այն խաղաղության, որի մասին խոսում է Նիկոլը, որի մասին հիմա համարձակվում է խոսել Թրամփը, ոչ, դա արյունոտ խաղաղություն է, բայց այն իրական խաղաղությունը, որը թերևս ունի գին, եւ որի գինը դու պետք է պատրաստ լինես վճարել, ամեն մեկը իր տեղում։ Եվ մյուսը, մենք հաճախ կրկնում ենք տարբեր դասերի ժամանակ, որ մենք կուզեինք իմանալ ինչպես կնկարագրեն մեր ժամանակաշրջանը պատմաբանները, եթե լինեն այդպիսիք հետագայում։ Մենք կուզեինք դա իմանալ, բայց երբ որ կարդում ենք պատմությունը այժմ հին ժամանակների, երբեմն հնարավոր է ընկալել ոչ թե ամբողջ մարդկության, այլ առանձին վերցրած մարդկանց ճակատագրերը։ Եվ երբեմն առանձին վերցրած մարդու ճակատագիրը կարող է դառնալ նախադեպ։ Եվ դրա համար, եթե մենք կարող ենք ինչ-որ բան տալ ապագային, ապա հենց սա է, որ մենք համարձակվենք, հանդգնենք լինել նախադեպ խիզախության, լինել նախադեպ բոլորի համար, որ նույնիսկ ավերման մեջ դու կարող ես հանկարծ պահել քո սրտում պատասխանատվությունը եւ կամքը եւ խիզախությունը նորից ու նորից։ Ու դրա համար նորից ասում ենք, ժամանակը չէ, որ մարդիկ հանկարծ տագնապի, խուճապի կամ խուճապային ատականների մեջ ընկնեն եւ այլն։ Իհարկե ոչ։ Հակառակը, գտեք ձեր սրտում խիզախությունը։ Հանդգնեք լինել հենց այն մարդը, որ կարողանում է իր մեջ պահել կարիքցանքը եւ ինչ-որ ձևով նաեւ անդորրը։ Եվ դուք կդառնաք նախադեպ բոլորի համար։ Ու բացի դրանից, նորից ու նորից կային ժամանակներ դեռ մի քանի տարի առաջ ընդամենը, մինչև այս ամբողջ Նիկոլի չարիքը, որը որ մեծանցավ ամբողջ աշխարհում։ Կային ժամանակներ, երբ որ մենք ասում էինք, որ անհրաժեշտ է տարբերակել, կրկնելով մեծ Տոլկիենի խոսքերը, մենք ասում ենք, որ անհրաժեշտ է տարբերակել բանտարկվածի փախուստը եւ դասալիքի, հենց դասալքությունը։ Այժմ մենք կարող ենք ասել, որ ցանկացած առումով այժմ փախուստը հենց դասալքություն է, պատասխանատվությունն է, այն հիմնարար որակը, որ պետք է բնորոշի մարդուն այժմ։
պատասխանատվությունը ամբողջ աշխարհի համար հիրավի։ Եվ դրա համար մենք նորից ասում ենք, ամենակարևորը այժմ կարողանալ մնալ մարդ մեծատառով, կարողանալ զարգացնել սրտում ամենակարևորը վեհությունը, մարդկությունը եւ ձգտումը առ երկինք։